Որ մարտակես ինչի մանես, իմ տեղս կարին պատասխան։ Պարոն Վալասանյան, տեղեկություններ կային, որ երբ որ դուք պատրաստում եք դուրս գալ Ստեփանակերտից եւ ուղևորվել դեպի Երևան, ձեր տեղորոշման մասին տեղեկատվություն էին տվել արդեն իսկ ադրբեջանցիներին եւ դուք ստիպված եք եղել մեքենայից իջնել եւ ոդքով, սարերով, զորերով կտրել անցնել ճանապարհ։ Ժամանակագախնիկ եւ ինչ կա։ Եվ երբ որ Պատկամ արմինները, թե Ադրբեջանի, թե Հայաստանի, թե Ռուսաստանի, ինչու եմ Ռուսաստանը կրկնում, որովհետև Ղարաբաղի տարածքը Ռուսաստանի Դաշնության իդեմս խաղապահ օրախմբի վերահսկողության տակ է։ Երբ որ պատկամ արմինները այդ պետությունների հարցում կանեն, ես կասեմ, որտեղով եմ գնացել, եւ կասեմ, գնացեք այս իշտեղը նշաններ կա, եւ իրենք կհամոզեն, որ ես Եվ այլն։ Գործնություն Հայաստանում հետ այսու ինչպես է լինելու, ակտիվ քաղաքական գործնություն ցավալելու։ Ես հատ խնդիր ունեմ Ղարաբաղցիների հետ վերադարձ։ Ո՞նց է դանդել քաղաքական։ Ես քիչ առաջ ասացի, իհարկե քաղաքական, ոչ են գնալու կռիվ տան։ Այսինքն անցնելու եք խորհրդարան, մասնակցելու եք ընտրությունների, ի՞նչ է կան։ Ես Հայաստան Հանրապետության խորհրդարանի հետ կամ խորհրդարանական ընտրությունների մասնակցում։ Ես ի՞նչ գործում եմ։ Իմ երկիրը, իմ նորիցում ասում։ Մեզ երկու հայկական հանրապետություն ա եղել, այդ ամբողջը մեծ Արմենիան ա եղել։ Հիմա մեր վերադարձը Ղարաբաղ, Արցախ։ Այն խնդիրը դա է։ Համար մեկ կարևոր խնդիր դա է։ Այն ինչ եղել է, ինչի՞ է պատերազմ։ Այսինքն դե ֆակտոր համարում եք դուք։ Այն ինչ եղել է մինչև 2020 թվականի սեպտեմբեր եւ ամրագրված է նոյեմբերի 9-ի 2020 թվականի փաստաթղթով։ Ստատուս քվոյը։ Հիմա շարժում է սկսել ընդդեմ Նիկոլ Փաշինյան, դուք ձեր ավանդը ունենալու եք նրա հերրացման գործում։ Իմ ավանդը արդեն այս հայտարարությունը միացել եմ Բակարատ Սրբազանին եւ իմ ավանդը կներդնեմ որպես Ղարաբաղցիների վերադարձը ապահովեմ, ինչքանով կարողանամ։ Պարոն Բալասանյան, այս ընթացքում Հայաստանի իրավապահ համակարգից արդյոք ձեզ հրավիրել են հարցաքննության եւ եթե այո, ինչ գործի։ Հարցաքննիք իրավապահ համալին, մի հարց։ Դե եթե դուք հարցաքնվել եք, մենք կարող ենք։ Մի հարցրեք։ Ինձ այդպես հարցեր մի տու։ Հարցրեք։ Կոմիտեում չեք հարցաքննել։ Հարցրեք այդ մարդկանց։ Կլինի։ Ձեր փաստաբանը նաեւ հայտնել էր մեզ այս ծրույցում, որ գրավը, հա, որը որ վճարել էիք, պահանջել էիք, որ վերադարձան, խոսքը, եթե չեմ սխալվում, 10 միլիոն դրամի մասն էր, ի՞նչ եղավ այդ գործը, պարոն։ Չենք ստացել այդ գրավը։ Այսինքն, մեր գործը կարճվել, հանցակազմի բացակայ, դեռևս մենք գտնվելով Ղարաբաղում, բայց մենք գրավը հետ չենք ստացել։ Շարունակում եք պահանջել, որ գործը քննվի եւ գործը կարճված, այլ գործը հանցակազմի բացակայ, գործը կարճվի։ Թովերա բացեմ, որը խնդիր չկա։ Մեր գործը կարճված է։ Պարոն Բալասանյան, արցախցիները մասնակցություն ունենում են այս շարժմանը։ Հա, շուրջ 100 000 արցախցի է տեղահանվել։ Նրանց գոնե մի մասը մասնակցում է այս շարժմանը, իրենց բողոքը հայտնում են։ Պատասեք, ինչքան արցախցի գաստե գողնած։ Չեք տեսնում արցախցի։ Խանդուն ասում է գումարով են գալիս։ Կներեք, ով ասում է գումարով են գալիս, ղալաթա անում։ Այդ իրավունք ունեմ այդ քոչ բառը դայտելու։ Տեղը ցույց տեք, մենք էլ ստանանք այդ գումարը։ Դուք էլ ստացեք։ Կամ ասում են արցախցիները ինչ իրավունքով են խառնվում Հայաստանի Հանրապետությունում ընթացող պրոցեսներին։ Իրենք չեն ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանին արցախցիները չեն ընտրել։ Եվ Նիկոլ Փաշինյանը Արցախի վարչապետը չի եղել, եւ Նիկոլ Փաշինյանին իրավունք չի վերապահվել, որպես Ղարաբաղի հարցերով ինքը զբաղվի։ Այդքան է Նիկոլ Փաշինյանի պատասխանը։ Okay. Միջոցով հարց է, հա, տեղափոխվելուց հետո վերջին հարցը։ Հանդիպում եղել է Նիկոլ Փաշինյանի հետ։ Ոչ։ Շնորհակալություն։ Ինչպես 3 օրինակ